եթե առաջ կրծքագեղձը կնոջ ուղղակի հեռացնում էին, հիմա վաղ ախտորոշման դեպքում հնարավոր է կրծքագեղձը պահպանել եւ վերականգնել։ Ավելի շատ պլաստիկ եւ էսթետիկ վիրաբուժությունն է հիմա գերակշռում, քան միկրովիրաբույժները, եւ գնալով այդ մասնագիտությունը ավելի քչերն են ընտրում։ Հիմնական պատճառը դա ֆինանսական կողմն է։ Եթե դու ուզում ես շատ մեծ ինչ-որ շատ բան սովորես էլի բժշկությունից, դու տենց աղետալի իրավիճակների ժամանակ ես սովորում, ցավոք սրտի, բայց այդպես է։ Բժիշկները միշտ էլ շատ արագ կարձագանքեն, բուժաշխատողները միշտ էլ շատ օպերատիվ աշխատել են եւ պատերազմների, եւ ընդհանուր ժամանակ, կովիդի ժամանակ բժիշկներ կային, որոնք օրերով, շաբաթներով տուն չէին գնում, որովհետեւ մյուսները հիվանդ էին եւ փոխարինողները քիչ էին։ Սա մեր ազգին շատ բնորոշ հատկանիշ է։ Բայց նույն ձևով պետք է լինենք նաև խաղաղ ժամանակ, որպեսզի երկիր կառուցենք։